Հիմի տեսեք, լավ։ Ուրեմն ինքը ասում է, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված։ Ասենք ոնց որ ինքը вообще կապ չունի, ախպեր։ Вообще այս Ագարդյանը կապ չունի այդ իրադարձությունների հետ։ Ասենք որ մեկը հարցնի, ում օրոք է դա տեղի ունեցել, ում քաղաքական ղեկավարն է բերել այդ օրի հասցրել։ Ո՞վ է պատասխանատվություն կրում Հայաստանում սրա համար։ Ո՞վ է Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս։ Արա ինքը չէր ասում, ինքը չէր ասել, որ քանի մենք իշխանության ենք, թե ինքը չէր։ Որ ինչ։ Քանի մենք իշխանության ենք, արցախցիների բանով ոչ մի տիպի թեմա չի լինելու հետ գնալու մասին։ Ես չգիտեմ, որ այս ամոթը որն է, ես պրոստ ուզում եմ հասկանամ այս արցախցի երեխու պահը, էլի։ Ինչ երեխա։ Ես չեմ հասկանում։ Ես քեզ ախպեր, ես էլ եմ, ես բան չկա ախպեր։ Այդ ով է այդ երեխեն։ Ես ուզում եմ այդ երեխու ծնողներին տենամ, էլի, ով է այդ երեխեն, որը սրան տարել են, ինչ որ